Ծնվել եմ Երևանում 1933 թվականի դեկտեմբերին ուսուցիչների ընտանիքում։ Հայրս ծնվել է Կիլիկայում, Հաջեմ քաղաքում։ Մայրս Իգդիրում։ Իրենք բավականի բանջկոտ եւ խիստ ծնողներ էին, մանավանդ մաման։ Եվ ես մի դեպք եմ հիշում, օրինակ, ես արդեն ստեղծել էի ինստիտուտ, արդեն տնօրեն էի, ինչ որ գիտական նվաճումներ ունեի եւ այլն, բայց նու որ շատ էի հոգնում, մի օր առավոտյան ուշ վեր կացա անկողինից, ներս մտավ մաման, «Սա ինչ է, ասում է, արդեն ժամը 10-ն է, դու դեռ տեղաշարում ես, շտապ վերկացիք գնա աշխատանքի»։ Այսպես էր։ Աշխատանքը առաջնատար տեղ էր գրավում մեր դաստիարակության մեջ։ Նու դպրոցում մենք ծավալում էինք նաև մեծ հասարակական աշխատանք, օրինակ ստեղծել էինք ֆիզիկական ընկերություն, որտեղ ինքներս զեկուցումներ էինք կարդում տարբեր թեմաներով, օրինակ ռակետային տեխնիկայի մասին, ինքնաթիռների մասին եւ այլն։ Ստեղծել էինք գրական ընկերություն, որտեղ քննարկում էինք մեր գրած բանաստեղծությունները եւ այլն, այդտեղ ժողովներ էին լինում, այդպես հանդիպումներ եւ լավագույն մասնակիցները ստանում էին նվեր, գրքեր։ Մենք սարքեցինք ռադիո հանգույց դպրոցում, որ միկրոֆոնով կարելի էր ընդմիջումների ժամանակ ամբողջ դպրոցով մեկ հայտարարություններ անել եւ այլն։ Այդ ժամանակ դա ռադիո նորություն էր, տենց բաներ, ամեն այդտենց ուսիլիծելներ, բաներ, ուժեղացուցիչներ, մենք ինքներս հավաքել էինք, ինքներս սարքել այդ ամեն ինչը։ Եվ ես սիրեցի ռադիոտեխնիկան, այդտեղից սկսվեց, որ ավարտելուց հետո դպրոցը ես շատ էի ուզում ռադիո ինժիներ դառնամ, բայց Երևանում չկար այդպիսի մասնագիտություն դեռ այն ժամանակ, եւ ես գնացի Մոսկվա։ Այդ ֆակուլտետը ռադիոտեխնիկական, որ Մոսկվայի էներգետիկական ինստիտուտում էր, շատ հայտնի էր, եւ ունեինք խոշոր դասատուներ, ակադեմիկոսներ, օրինակ Կաչելնիկովա, Բագամոլովա եւ մյուսները, Մարկովա, եւ շատ դժվար էր սովորել, իմ ջայլոց շատ պահանջկոտ էին, շատ, մենք ազատ Եվրոպե չէինք ունենամ ամբողջ սեմեստրի ընթացքում։ Եվ դարձանք շատ լավ մասնագետ այդ պատճառով։ Իմ դիպլոմային աշխատանքը գնաց որպես հայտ պատենտի հայտ, այն ժամանակ հեղինակային վկայական էր կոչում, ուրեմն, եւ բոլորին շատ հետաքրքրել էր, իսկ հետագայում դա դարձավ պետական ազգային էտալոնների հիմքը, այդ դիպլոմային աշխատանքը, փուլերի շեղման անկյան չափման համար։ Ինստիտուտը ավարտելուց ինձ ուզում էին պահեին Մոսկվայում։ Ну, պետք է ասեմ, որ ռադիո ինժիներների մասնագիտությունը այն ժամանակ դեֆիցիտ էր շատ, հիմա էլ է դեֆիցիտ, ամբողջ աշխարհում է այդ դեֆիցիտը, իմ ջայլոց։ Եվ մեզ դեռ մի տարի ու կես շուտ ավարտելուց այդ բան էին անում, բաշխում էին, թե ով ուր պետք է գնա աշխատի։ Ներկայացուցիչները գալիս էին եւ ավիացիայի եւ ատոմային էներգիայի եւ բոլորը ուզում էին վերցնել մանավանդ գերազանցիկներին, որոնք շատ քիչ էին։
ինպես որ ինձ ստիպում էին, անգամ այդ բաշխել էին, ռասպրեցիլի ճարել էին, ուրեմն երկու տեղ ու համել ամբյոնում էին ուզում թողնեին. Այն ժամանակ պրոֆեսոր Մարկովը անտենաների ամբյոնի վարիչը խոսել էր ակադեմիկոս Վեդենսկու հետ, իսկ Վեդենսկին շատ հայտնի մասնագետ էր, նա օրինակ անգամ սովետական մեծ էնցիկլոպեդիայի գլխավոր խմբագիրն էր, եւ նա Մարկովը ինձ ասեց, ուզում է զրուցի, համաձայնվի, որ ղեկավարը դառնա ասպիրանտական, գնանք մոտը, ես ստիպված գնացի, զրուցեցինք ու նա համաձայնվեց. Բայց ինձ հաջողվեց փախնել գալ Երևան, հաջողվեց, և պետք է ասեմ, այդ բանում օգնեց Վիկտոր Ամբարձումյանը, որովհետև նա հանդիպեցինք Մոսկվայում, ասեց, որ մեզ այդպիսի մասնագետներ պետք են, և ես կգնամ Երևան և որպես պրեզիդենտ կգրեմ, որ քեզ ուղարկեն բյուրականի աստղադիտարան, որտև բյուրականում սկսել էին զբաղվել ռադիո աստղագիտությամբ, իսկ դա ինձ շատ էր հետաքրքրում, և ես այնքան հույս չունեի, որ կգրի շատ զբաղված մարդա, բայց գրեց այդ նամակը, և վերջնական այդ բաշխումը էր, որ նիստը եղավ, ես էլ կանգնեցի պինդ, ասեցի, որ չէ, պետք գնամ, իմ ծնողներն ընդեղ են, և ես առասարակ եղանակներ չեմ կարում տանեմ երկարատև ստեղի այդ անձրևները ամիսներով և այլ առողջությանս հարցնաբան, մի խոսքով զորով-զորով ես կարողացա գալ, եկա ուրեմն բյուրականի աստղադիտարան, այդտեղ սկսել էին զբաղվել ռադիո աստղագիտությամբ, բայց բանը ինչում էր, ու բյուրականի աստղադիտարանը հայտնի էր աշխարհին որպես խոշոր աստղադիտարան, օպտիկական տելեսկոպներով իրա զինված օպտիկական տիրույթում հետազոտող տիեզերքը, բայց ռադիո ալիքները, որը նույնպես գալիս են տիեզերքից, բայց աչքը մեր չի տեսնում, դրանք իրանց մասին, տիեզերքի մասին բերում են շատ մեծ ինֆորմացիա, և զարգացավ, այն ժամանակ սկսեց զարգանալ այդ նոր ուղղությունը, ռադիո աստղագիտություն, և բյուրականում սկսել էին դրանով զբաղվել, բայց բյուրականի ռադիո աստղագետները դեռ թույլ էին, այսինքն իրանք չունեին գործիք, դե տելեսկոպ եթե դու չունես, ինչ աստղագետ ես, այսպես վիճակ էր, ես սարքեցի առաջի ռադիո տելեսկոպը 50 սանտիմետր ալիքի վրա, հենց առաջի տարին իմ մեկած, որտև պետք է Չինաստանում լիներ արևի խավարում, և Միութենական ակադեմիան էքսպեդիցիա էր կազմակերպում այդ խավարումը դիտելու համար, ով որ ունի համապատասխան սարքավորում իհարկե, և մենք գնացինք, հաջող դիտեցինք, եկանք, որից հետո ես մտածեցի, որ պետք է սարքել մի հսկա ռադիո տելեսկոպ, բայց բանը նրանում էր, որ հսկա ռադիո տելեսկոպները, որ սարքվել էին արդեն առաջինները աշխարհում, օրինակ Անգլիայում, Մանչեսթերի համալսարանի Jodrell Bank ռադիո աստղադիտարանում առաջին մեծ անտենան էր սարքվել, տրամագիծը հայլու 76 մետր, դա մի հսկա բան է, և բայց այդ բոլորը սարքվում էին կլասիկ սխեմայով անտենաների տեսակետից, ուրեմն պարաբոլիկ հայլիներ էին, ու պարաբոլիկ հայլիներ գիտեն հիմա համարյա բոլորը, որտև տես այդ արբանյական, տիեզերական արբանյակների հեռուստատեսությունը կա, և շատ տեղեր դրված են այդպես պարաբոլիկ թասեր, բոլորը գիտեն, բայց պարաբոլիկ հայլին նայումա մի կետի, եթե պետք է նայես ուրիշ կետի, պետք է այդ ամբողջ հայլին պտտես, հիմա եթե դա այդ Սպուտնիկը ու Տելևիդնի համարը ու փոքրը ամենամեծ ասենք 4 մետր, մինչև դա պրոբլեմ չի պտտել լեզկով մենքով,
ուղղելու համար տարբեր հարմանյակների։ Բայց եթե դա 50-100 մետր է, ստադիոնի չափը մոտավորապես, արդեն դա մեծ պրոբլեմա։ Եվ այդպիսի անտենաները արժանում են եւ հիմա էլ մոտ 80 միլիոն դոլար ամեն մեկը, բայց պրոբլեմը փողի մեջ չէր, այլ նրա մեջ էր, որ պատտվելու ընթացքում այդ հսկա հայլին իր քաշերը վերաբաշխվելու պատճառով ճկվում էր, դեֆորմացիաներ էր ունենում, եւ հայլին արդեն հայլի չի կարողանում լինել կարճ ալիքների համար, որտեւ ինչքան ալիքը կարճ, այնքան մեծ ճշտությամբ հայլին պետք է լինի հայլի։ Դրա համար օրինակ միլիմետրանոց ռադիոալիքների տիրույթում այդ հայլիները չեն կարողանում այսօր էլ աշխատել։ Ես որոշեցի մի նոր բան պետք է մտածել, այնպիսի անտենա, նոր տիպի, որ կարողանա շատ կայուն լինել եւ աշխատել միլիմետրերի վրա նույնպես։ Նու եւ եկա այն եզրակացության, որ պետք է լինի անշարժ սֆերիկ հայլի, շարժող պարաբոլայի փոխարեն։ Քանի որ անշարժ սֆերիկ հայլին կարելի անել գետնի մեջ եւ նա կունենա կայունություն, գետնի կայունությունը, իսկ նու երկրի վրա երկրից կայուն բան չկա։ Եվ ես սկսեցի մշակել այդ պրոյեկտը, սկսած 60 թվից մոտավորապես, դա իդեան 58-ից է դեռ, և սկսեցի 60 թվին կառուցել նրա փոքր տարբերակը, առաջի փորձնական, որտեղ այդպես բան աշխարհում չկար, երկհայլի սիստեմ, սվերիկ անշարժ մեծ հայլիով։ Եվ 62 թվին դա աշխատեց շատ լավ, հենց միլիմետրների վրա, չնայած 5 մետր տրամագիծուն էր, բայց այն ժամանակ կարճ միլիմետրների վրա դա աշխարհի ամենամեծ գործիքն էր, այդ 5 մետրանոցը։ Նու եւ միաժամանակ արվում էր մեծ պրոյեկտ, ավելի մեծը սարքելու համար, արվեց այդպես պրոյեկտ, դա տևեց տարիներ, եւ դրա կառուցելը կապված էր ֆինանսավորման հետ, որը Հայաստանի ակադեմիան չուներ։ Հետո Բադալ Ամայակովիչը, այն ժամանակվա Սոմինի նախագահ, համաձայնվեց, որ կեսը գումարի տա, չնայած մեծ գումար չէր, 6 միլիոն էր պետք, բանը նրանում է, որ այդ անշարժության պատճառով, ուրեմն այդ հայլին միաժամանակ մի 10 անգամ ճշգրիտ էր, քան եղածները, շարժող պարաբոլոիդները, և միաժամանակ մի 20 անգամ էժաներ նրանցից ստացվում, որովհետև մի բան է հայլին փռես բետոնի, ասենք, հիմքի վրա, գետնի վրա, և լինի անշարժ, ուրիշ բան է բարձրացնես օդ այդ ստադիոնի չափ հայլին և սկսես պտտել, գնի մեջ շատ մեծ տարբերություն կար։ Համաձայնվեց կեսը Հայաստանը տա, կեսն էլ ասեց միութենական օբյեկտ է, թող միությունը տա, և այլն, մի խոսքով 17 տարի գնաց պայքար, որի արդյունքում եղավ այնուամենայնիվ այդ ֆինանսավորումը, և 100%-ով Մոսկվայից, հատուկ Կենտկոմի և Սովմինի համատեղ փակ որոշմամբ, ու սկսեցինք 75 թվին։ Մինչև այդ ես ընտրել էի տեղը, դա 3 տարի տևեց, ես Հայաստանում փնտրում էի հարմար տեղ, որ այդ կառուցեմ, և շատ պահանջներ կար, դրա համար հեշտ չէր գտնելը, և 72-ին ես կառուցեցի ճանապարհ Համբերդի ձորը իջնել, բարձանալ և գնալ մինչև այդ անտենան, մոտ 5 կիլոմետր,
petke asem vor da mets gortser djvar vorovetev yes skzvits beretsi tsanaparash inararneri proyektner tog inzhinerneri ban kangmetsin kat hamberti tsori es ap asetsi inz en ap tsanapara petk sarkel srank sents haretsin ste tovatsin gnats yev meng mer instituti ujerov karutsetsin ketnam et tsanapara Ես առա մի քանի հատ բուլդոզերներ եւ կոմպրեսորներ, որ ծակում են ժայռերը, մենք ծակում էինք, կանչում այդ գլավ վզրիվ բրոմ կար պայթացնող կազմակերպություն, գալիս պայթացնում էին, մենք բուլդոզերներով դա թափում էինք ձորը եւ նորից սկսում ծակել։ Այդպես կառուցվեց այդ ճանապարհը եւ պետք է ասեմ, որ դա Nasteți bavacani ejan, în jamanac, lernerum, mi kilometer ceanapară, nastumer mec milion ruble. Bait sa, 5 kilometre, nasteți erec harur vațun hazar. Ahagin șat avele ejan. Inci vor te merujero în canum. Voci mi. Նախ փողովանալ բան չկար եւ ինչ որ հարկեր турքեր չէինք տալիս եւ այլն սարկում էին եւ այդ ընթացքում հերոսաբար աշխատանք կատարեցին նաեւ Օրգով գյուղի բնակիչները բանրանում էր որ կար դեռ 62 թվից պետության որոշում, որ լեռնային գյուղերը պետք է իջացվեն, տեղեր գյուղը արդեն զորով իջացրել էին, ժողովրդին ներքևի սովխոզները բանը, որ սկսել էին արդեն օրգով իջացնել, հենց որ ես որ եկա, որ այդտեղ պետք է սարքեմ շատ, այդ օրգովցիները շատ ուրախացան, ամբողջ գյուղը դուրս էր եկել առաջի անգամ, որ եկա, սիրուն հակնված երեխաները Vuscapnerul, arăci și arcom, nu sunt nerecangnați, demnel mi-at pizza mart, veci pe herov, e ercuat, Gheorghevski Cavaler, ordenov, astin tu puti perges mergiu. E vies, gnați sovmin, aseți vor ete remantrel, e petke, gheo stana ceanapar, petke stana așhatank, jur, electrocanucion, եւ դրա համար գյուղը ձեռք մի տվեք, իրանք փոխեցին մի որոշում հանեցին, որ այսինչ կետը վերացնել, ուրեմն, հին որոշման մեջից, եւ օրգովը մնաց։ Եվ այդ ճանապարհը, որ չնայած այդքան էժան էր նստել, բայց դա ֆինանսական խախտում էր, ես խախտումներ շատ եմ արել ֆինանսական եւ բավականի մեծ։ Բայց գործի համար իհարկե եւ մոսկվային մենք ենթարկվում էինք մոսկվայից գալիս էին երկու տարին մեկ ֆինանսական ռևիզիաներ ստուգումներ եւ անընդհատ գրում էին որ հերին հերունին խայտառակ խախտողա ֆինանսական դիսցիպլինան եւ այլն գրում էին նախարարին միութենական որ պետք է իրան վգվրտալ դուրս տալ դրա համար եւ այլն Այդ թվում այդ ճանապարհի համար, չնայած 5 միլիոնի տեղ ծախսվել էր 360 հազար, բայց օրինական ձևով չէր արվել, ստրոյ բանկով չէր անցել, որոնք պետք է իբրե հետևեին, որ ամեն ինչ կարգին լինի փողի տեսակետից եւ այլն։ Ես իմ փողով էի արել, մենք այն ժամանակ հետաքրքիր գործեր էինք անում, մեծ պատվերներ ունեինք եւ շատ գումար ունեինք։ Չնայած կոլեկտիվը նոր էր, ինստիտուտը նոր էր ստեղծված, 75 թվին սկսվեց վերջապես անտենայի կառուցումը, մեծ անտենայի։ Սկզբից դա անում էր շինմոնտաժային կազմակերպություն, մի հատ աշտարակի տրեստ, բայց նրանք այդպես փորձ չունեին, նո լավագույն դեպքում շենքեր կառուցել, բայց Անցավ 5 տարի,
Cumari mod kesnel tsaxvets drants kogmits, bats antenai ankam posa vor katlavan pti porver jayreri mech, entamena mi kesner arvats vor yes tesa vor koruma es gortsa anasarak yev Canceți în tega calnerin ban, aseți vor heta hertacan riski pe tigenang. Rajar venket, ca să mă chel puțin neric, e incneres caruțenc. Uriș o ciop ci care a caruței s-a întâmplat. E vreme gnațing, nu stefteți ies, mi-ați și în montajain masnaciuh, mer institut meci, e scăseți incredere scaruțel. Հերթական 5 տարուց հետո, այսինքն արդեն 85 թվին, ավարտեցինք, չնայած դա հսկայական գործ էր և առաջի անգամ այդ տիպի գործ արվում էր աշխարհում. Շատ հյուրեր էին գալիս Մոսկվայից, դրսից չէ, որտև մեր ինստիտուտը փակ էր, շատ փակ ինստիտուտ էր. Այդ մենք զբաղվում էինք հակաարթերային տեխնիկայի, լակացիայի ստեղծմամբ և այլն։ Օրինակ եկել էր պրոֆեսոր Պալոխինը, որը այն տիեզերական մեծ կայանը, որ կար տիեզերքում, ահագին ժամանակ տարիներ աշխատեց, վերջերս իջացրին, գցեցին Հովկյանոսը, արդեն իր ժամկետը լրացել էր, ու սարքեցին միջազգային ուժերով, միջազգային կայան, այդպես հիմա այդ դրա գլխավոր գեներալնի կոնստրուկտորը եկել էր ուրիշ բան պատվիրելու համար մեզ մոտ, իսկ մենք շատ զբաղված էինք, և ես սկզբից ասի չեմ կարա,
Te ce, ce-am gnav, ești, ce-am gnav stăriț, mincev ce vei, hamazan, ești, ban, ești hitul palevi hamar, mius ne-i hamar, sarc, ești. Ciorsor, năsteți, et marță, cer gnav, verce. Ești hamazan, ești sarcel, ban, n-era numai vor. Cer careli, în șamanac, teracatarel plană cer careli, e geracatarel cer careli, ghitu ce-am meci. Արդյունաբերության մեջ հա կարա իր գերակատարել դրա համար կան, բայց գիտության ինստիտուտներում չէր կարելի գերակատարել։ Բայց ես գնացի այդ բանը եւ Պալոխինի համար էլ սարկեցի։ Եվ հիմա ինչի հիշեցի այդ բանը, որ ինքը ասեց, քանի հոգի ա ձեր կոլեկտիվը, որ այսպես բաներ եք ստեղծում, հələ մեծ անտենա չգիտեր։ Իմ կաբինետում Երևանում էինք խոսում։ Ասեցի 800 հոգի է, թե այդքանով սենց բաներ եք սարկում, ասի հա։ Դե լավ, ձայն չանեց, կարծեց ես մի քիչ չափազանցացնում եմ։ Հետո նստացինք, գնացինք Արագած, ու այդ մեքենայով եկանք ու մտանք այդ կատլավանի մեջ, որը սարկում ենք այդ սկանտենան։ Ասեց, սա ի՞նչ եք անում, այս ի՞նչ է, եւ այլն, եւ այլն։ Ասի սենց, ու մենք ենք կառուցում։ Ոնց թե դուք, ասի տենց ստրոյմոնտաժնի ուչաստըք ունենք, կարոցում ենք, և սաղ շենքերն էլ վերևը։ Ասմա, քանի հոգի այդ ստրոյմոնտաժնի ուչաստըքում, ասի 40, չի կարող պատայի, ես հեսա կպարկեմ ստե գետնի վրա, չեմ ավատում, մեծ սվիտայով էլ եկել էր, շատ մարդիկ էին հետը։ Ես ասմա, 500 հոգի ունեմ շինարարներ, բայց ես 3 տարի է մի հատ կորպուս չեն կարող անում, որ շենք ավարտեն։ Մի խոսքով, այդ ամեն մի քայլը ես ուզում եմ ասեմ, մեր կոլեկտիվի կողմից, մեր ժողովրդի կողմից հերոսություն էր և համաշխարհային նորություն էր և բան։ Ամերիկացիները ավելացրել էին Հայաստանի վրայով անցնող արբանյակները, լրտեսները, որ տեսնեն այդ ինչ են սարքում և ինչ տեմպո ընթանում այդ բանը, առհասարակ շատ խանդով են դրսում մոտենում, որ եթե մի փոքր երկրում մի բան արվում, որ իրանք հլը չունեն, դա զարմանալի բանը։ Եվ դա շատ լավ բան եղավ, արտահայտվեց, երբ որ այդ անտենան ավարտելուց հետո ես դրեցի իմ զեկուցումը, միջազգային մեծ կոնֆերանսում անտենաների գծով, որը Անգլիայում էր, դա 89 թիվն էր, և իհարկե ընդունեցին զեկուցումը, ես գնացի զեկուցեցի, ու ոնց որ մի ռումբ տրակ էր, բան նրանում է, որ լայն հասարականությունը գիտական չգիտեր, որ սարկվում ա սենց բան։ Եվ այդ զեկուցումը իմ ոչ միայն տեսական բանաձևեր էին բան, այլ 36 հատ գունավոր սլայդեր ունեի, գեղեցիկ տարբեր ռակուրսներից այդ անտենայի տեսքը բան, շատ սիրունա։ Եվ այդ աուդիտորիան 1200 հոգի դելեգատ ապշել էին ուղակի։ Ես որ պրծա, շատ ծապտվին, ինքան հարցեր, հետո որ իջացած, ուրեմն ինձ շրջապատեցին, թե կարելի է կանգ տեսնենք, կարելի է համագործակցել ձեր հետ և այլն։ Եվ այդ շրջապատած մարդկանց շարքը մեկ էլ մի հատ բոյով մարդ ճամփաբացելով մտավ ներս, ձեռս բռնեց, սկսեց, ես շնորհավորում եմ, ասում է ձեզ, ես Կանադայից եմ, ես ուրախ եմ, որ այդ բանը Հայաստանում է սարքվել, որովհետև իմ պապը հայ էր։ Ասի պայ, սենց պտի լնի, որ դուք հիշեք ձեր պապերը հայն եղել ու այդ բանով հպարտանակ։ Եվ հետո, երբ որ ես վերադարձա, անցավ 3 ամիս, ստացա նամակ ընդեղից, որ այդ աշխատանքը միջազգային գիտական ռադիոմիություն դրա ղեկավարության կողմից համարվել է աշխարհում ամենալավ աշխատանքը անտենաների գծով, և ես ինչ-որ մրցանակ եմ ստացել ու դիպլոմ,
եւ հրավիրում են 91 թվին հաջորդ կոնֆերանսի բացման արարողությանը, որ պետք է այդ մրցանակը դիպլոմը շնորհեն, էլի։ Հա, ես գնացի եւ ստացա եկա, այնտեղի հայերը շատ էին ուրախացել, Անգլիայի, Լոնդոնի հայերը, բան, որովհետեւ գիտեք, անգամ եթե միլիոնատեր ես, դրսում դու մեկա երկրորդ սորտի մարդ ես։ Իսկ ստեղ հանգարց այդպիսի միջազգային մրցանակ, որը ստանում է ոչ թե անգլացի, ոչ թե ամերիկացի, կամ բան, այլ հայ, Հայաստանից։ Իսկ Հայաստանը գիտեն բոլորը հայը ինչ է դրսում, բայց որտեղ այդ Հայաստանը չեն էլ իմանում։ Ու հանգարց այդտեղից այսպես հնչեց այդպես մի բան, որ պայթյունի նման մի էֆեկտ եղավ։ Հա, ես այս թեման ավարտելու համար ուզում եմ ասեմ, եւ այն, որ հազարավոր գիտնականներ աշխարհից եկել են այստեղ նայելու, դա տեսնելու համար, այդ միջազգային գիտական ռադիոմիության որոշումը կա, որ ռեկոմենդաված մյուս երկրներին մեծ անտենաներ են նոր կառուցել, այս նոր տիպի արդեն, այս ձևի, որը պատենտը կոչվում է հերունու հայլային ռադիոաստղադիտակ։ Եվ տվել է արդեն մեծ արդյունքներ, օրինակ հայտնաբերվեց մի հզոր ռադիոբռնկում մի հատ աստղի վրա, որը գտնվում է մեզնից 250 լուսատարի հեռավորության վրա, և ինքը կարմիր հսկա է, այսինքն տարեց աստղա, և համարվում էր, որ տարեց աստղերի վրա հզոր բռնկումներ չեն կարող լինել, բայց մենք գրանցեցինք, այդ բռնկումը եղել էր, ուրեմն, և 250 տարի այդ ազդանշանը գալիս էր դեպի երկիր։ Իսկ ես կառուցում էի վիտոգի մի 20 տարի այդ անտենան, որը վերջապես առաջի անգամ որոշեցինք փորձարկել, արդեն աշխատունակ վիճակ էր, և միացրինք, սկսեցինք դիտել, ու այդ ազդանշանը եկա, որ մենք գրանցեցինք։ Դա այդպես բաներ կան այս անտենայի հետ կապված, դրա համար մենք ասում ենք, որ Աստծո մատը սրա մեջ խառնա, էլ էս գործի մեջ։ Իմիջայլոց Վազգեն առաջին կաթողիկոսը եկել էր, տեսել և օրհնել էս անտենան, Ներսես Սրբազանը Բոզապալյան նույնպես մի քանի անգամ եկել, տեսել և օրհնել այդ էս անտենան, այնպես որ դա մեր ժողովրդի իհարկե հպարտությունն է։ Մի արդյունքի մասին էլ ասեմ, որ ունի մեծ նշանակություն, որ տվել այդ անտենան։ Ուրեմն, հայտնի է, հիմա ընդհանուր ընդունված տեսություն կա, որ ամբողջ տիեզերքը գոյացել է մի պայթյունից, մի կետից հզոր պայթյում է եղել, մեծ պայթյուն է կոչվում, այդ մեծ պայթյունից գոյացել է տիեզերքը ամբողջ։ Եվ 99% առնվազն գիտնականների աշխարհի հավատում են այդ տեսությանը, ընդունված է դա։ Բայց մեր մեծ անտենան ցույց տվեց, որ չի եղել ոչ մի մեծ պայթյուն։ Եվ այդ բանը ես սկզբից, դա կախված է իրաբնութագրերից, բանը նրանում է, որ այդ անտենայի բնութագրերը, ես սպասում էի, որ պետք է լինի շատ բարձր բնութագրեր ունենա, բայց երբ որ մենք չափեցինք, 88 թվին այդպես ավարտեցինք չափումները բնութագրերի, անտենան ունի շատ բնութագրեր, և պարզվեց, որ իրոք աշխարհի բոլոր անտենաներից ամենալավ բնութագրերը ունի, նրա ճառագայթի ծրությունը, ուժեղացման գործակիցը և այլն, 15 միլիարդ անգամ այդ անտենան մենակ ուժեղացնում է ինքը եկող ազդանշանը։ Ուրեմն, դրա համար կարող է ընդունել, գրանցել մի
energia, ասենք, այնքան, ինչքան կհասներ մեզ մի մոմից, որը վառվի Տոկիոյում. Այսպես զգայունություն ունի. Եվ դա շնորհիվ նրան անում, որ ինքը ունի իր սեփական աղմուկը շատ ցածր է. Զգայունությունը ընդունիչների որոշվում է իր սեփական աղմուկով. Եթե դուք ունեք ընդունիչ կամ ուժեղացուցիչ, եթե շատ բաց ես այդ բարձրության մտտես, բարձացնես, խշշոց է լսվում, այդ իր սեփական աղմուկն է. Դրանից թույլ ազդանշանը ինքը փաստորեն չի կարող բռնի. Իսկ մեր անտենայի սեփական աղմուկը այնքան ցածր է, որ մեծ ռեկորդ է աշխարհում. Ուրեմն սովորականները ունեն 30-50 կելվին, կելվինի շկալայով աչափվում աստիճանների, այդ սեփական աղմուկների ինտենսիվությունը, հզորությունը. Ուրեմն, իսկ սա ունի ընդամենը 2.8 տասնորդական. Իսկ դա եկավ ապացուցելու, որ չի եղել մեծ պայթյուն, որտեղ ըստ հենց այդ տեսության մեծ պայթյունի արդյունքով պետք է ճառագայթված լիներ այնպիսի էներգիա, որը հիմա ամբողջ տիեզերքով մեկ գոյություն ունի և ինտենսիվությունը դրա ճառագայթման պետք է լինի 27 կելվին. Ուրեմն, եթե 50 ունես, 50-ի մեջ չափես, թե այդ 27-ը ամեն ինչը լավ իմանաս, այդ 27-ը չլնի բացատրել, ասես, հա, ես էլ ուրեմն այդ ռելիկտային հնից եկող ճառագայթումն է. Բայց արեցին այդպես և անգամ երկու ամերիկացի ստացան դրա համար Նոբելյան մրցանակ, որ այդ չափել են այդ ֆոնը, ռելիկտային ճառագայթումը, և դրանով ապացուցել, որ եղել է մեծ պայթյունը. Բայց մեր անտենան ցույց տվեց, որ չկա այդպիսի ճառագայթում և չի եղել մեծ պայթյուն. Այսպիսի խոշոր արդյունքներ էլ, որ խոշոր ֆիզիկոսները համարում էին, որ մենակ ես մեկը բոլա, որ այդ անտենան իրան արդարացրած լինի, իր բոլոր ծախսերով է ամեն ինչով. Մեր ինստիտուտը, ռադիոֆիզիկայի գիտահետազոտական ինստիտուտը, համեմատաբար երիտասարդ է. Նա որպես համամիութենական գիտական ինստիտուտ ստեղծվեց 70-71 թվերից. Բայց լինելով երիտասարդ, նա արել է լուրջ աշխատանքներ, շատ լուրջ. Հենց դրա ստեղծելը այդ տարիներին առհասարակ նոր ինստիտուտներ չէին ստեղծվում. Սրա համար պետք էր միութենական մինիստրների խորհրդին հատուկ որոշում. Բայց այդ բանը արվեց, քանի որ մեր մոտ ստեղծվեց մի նոր ուղղություն, շատ կարևոր, ռադիոհոլոգրաֆիա, որը թույլ էր տալիս հսկայական էֆեկտիվ մեթոդներ ստեղծել, անտենաներ պատրաստելու և նրանց փորձարկելու համար. Եվ 72 թվին ինստիտուտը հատուկ որոշմամբ նշանակվեց գլխավորող Գալաունոյ ամբողջ սովետական միության մեջ, խոսքը գնում էր հակահարթերային ստրատեգիկ պաշտպանության, հակատիեզերական պաշտպանության հզոր անտենաներ ստեղծելու հարցին։ Եվ մեր ինստիտուտը ունեցավ մեծ հաջողություն։ Այդ նոր մեթոդները թույլ տվեցին ստեղծել սարքավորում, որը շատ կարճ ժամանակում, եթե սովորական, ասենք, մի անտենայի փորձարկումները տևում էին մի ամիս առնվազն մեծ անտենաներին տարի, ապա հիմա ռոպեների հարց դարձավ և ճշտությունը բարձրացավ 10 անգամ։ Դա արվում էր նոր եղանակով լրիվ, որ առաջի անգամ աշխարհում մեզ մոտ արվեց,
antenai șat motic, vor der antenai daște vor ceragait fume, n-ane țăm vume ceragait, sur ceragait, et sur ceragait, țăm vume era voluțean vrea, kilometr ner hero. Dra amar tradițion metod nerov, că nu mai în kilometr ner hero, vor de ceragait arten ca, e vna ceapu mai. Ischima, es metodă turtăveț, antenanerii chip, motic cât tăvoh masum, hens motic Hartuțean ասենք վրա, չափել դաշտի բաշխվածությունը, ամպլիտուդները եւ ֆազերը, կոմպլեքս դաշտը եւ արդեն կոմպյուտերով վերահաշվել անսահման հեռու ինչպիսի ճառագայթ կստացվի կամ տվյալ հեռավորության վրա. Այնպես որ այդ հզոր մեթոդը ինստիտուտը զարգացրեց, ստեղծեց մոտ 40 հինգից ավել տիպի տեսակի ուրեմն ավտոմատ սարքավորումների համալիրներ, որոնք անում էին այդ աշխատանքը, որոնցով մենք զինեցինք երկրի խոշորագույն գիտական ինստիտուտները, խոշորագույն կոնստրուկտորական բյուրոները, խոշորագույն գործարանները, որոնք արտադրում էին այդ սարքավորումները, անտենաները եւ այլն։ Եվ այդ աշխատանքի համար 90-86 թվին մեր ինստիտուտի աշխատողների կոլեկտիվը հեղինակների ստացավ Սովետական Միության պետական մրցանակ, որի համար շատ մեծ կոնկուրսներ էր լինում, շատ դժվար էր դա, և համարյա եզակի դեպք է, որ աշխատանքը կատարվի այստեղ, ղեկավարը լինի այստեղ, հիմնական հեղինակները լինեն այստեղ, եւ ասենք այդ 12 հոգու մեջ մոտ 1 կամ 2 հոգի մցվի Մոսկվայից այս կազմի մեջ։ Այդպես դեպք դեռ չեր եղել։ Բացի դրանից ինստիտուտը, ուրեմն ես արդեն պատմեցի այդ մեծ անտենաների թեմատիկան, մնում եմ ինչև այսօր, բացի դրանից ինստիտուտը ստեղծեց աշխարհում առաջի էտալոնային անտենաները, ազգային էտալոնները 11 հատ անտենաների բնութագրերի պահպանման համար եւ ամբողջ տեղերը չափումները իմի բերելու համար, ոնց որ մետրը անում է երկարությունը չափելու ասպարեզում։ Այս աշխատանքները եւ մի շարք ուրիշ բերեցին այն բանի, որ մեր ինստիտուտը ճանաչվեց ոչ միայն Սովետական Միությունում, այլ ամբողջ աշխարհում։ Գալիս էին գիտական դելեգացիաներ դրսից այստեղ, որ տեսնեն այդ նորությունը, որ Ամերիկայից օրինակ, որ իրանք դեռ չունեն, եւ այդպես լավ մեծ գիտական համբավ ունեցավ։ Եվ այդ բոլորը տեղի ունեցավ այն պատճառով, որ նպատակասլաց էր աշխատում ինստիտուտը, երիտասարդ կադրեր էին ուժեղ, որոնք ջանք չէին խնայում, մեծ ենտուզիազմով աշխատում էին, և ինստիտուտում չկար որևէ վեճեր, ինչ-որ ինտրիգաներ, իրար վրա շարանել, թե ինչ, այդպես բաներ չկար, ամբողջ կոլեկտիվը մինչև այսօր շատ առողջ եւ աշխատունակ է, եւ դրա համար հաջողվեց այդպիսի մեծ նվաճումներ ունենալ։ Մեր մշակումները մեծ նշանակություն ունեցան, անգամ քաղաքական։ Մենք օրինակ, երբ որ գրում էր պատերազմը Վիետնամում, եւ ամերիկացիները ռմբակոծում էին Խանոյը, մենք սարքեցինք մի սարքավորում, որը գնաց ընդեղ, եւ ամիջապես դադարեցրին ռմբակոծումները ամերիկացիները, որովհետեւ եթե գալիս էր 10 ինքնաթիռ, դրանցից 8-ը խփվում էր կամ 9-ը, և
նրանք դադարեցին Պրավդան գրեց, Պրավդան ամերիկանցի Պիրիստալի բամբարդիրոց խանոյ, բայց թե ինչ էր եւ ով էր դրա տակը հայտնի չէր։ Աշխատելով այս մեծ անտենայի տեսության վրա, պրոյեկտման վրա, կառուցման վրա, սրանից, քանի որ նոր բանը լրիվ, սրանից դուրս են եկել մի քանի նոր ուղղություններ, որ էլի աշխարհում առաջինն են եղել։ Ուրեմն, օրինակ, այդ մեծ հայլին անշարժ ես որ սարքում էի, դրա մեջ էլ փոքր հայլին անշարժվող, ուրեմն պետք է ունենար մեծ ճշտություն, որ կարճ միլիմետրերի վրա աշխատի։ Եվ մենք սա դա սարքեցինք 4000 կտոր ալյումինի ձուլեցինք այդպես պլատաներ, կտորներ, որը հետո մշակեցինք կարուսելնի ստանոկի վրա, մինչև ճշտությունը 10 միկրոն հասցրինք, բայց ես մտածում էի, որ սա չպետք է լինի պալիրովնի փայլող, ինչի, որովհետև դա կսկսի անդրադարձնել արևի ճառագայթները, որոնք կգան դեպի փոքր հայլի կենտրոնը, կգան ու կհալացնեն դրան։ Դրա համար պետք էր համ ճիշտ լինի, բայց փայլող չլինի։ Դրա համար մենք էնպես արեցինք, որ մակերեսը լինի մատը, են ասում, այսինքն ոչ փայլող, շատ ճիշտ, բայց ոչ փայլող։ Եվ այնուամենայնիվ ահագին գոյանում ա, մի 3 մետրանոց տաքության գունդ գոյանում ա հիմա այդ ֆոկուսի մասում, բայց փոքր հայլին այնպես են կանում, չեն գնի այդտեղ։ Եվ այդ ժամանակ ես մտածեցի, եթե սա այսպես ա, ինչ կլինի, ուրեմն կարելի ա, եթե հատուկ փայլուն իսկական հայլուց օպտիկականի համար սարքես, սա կարա հսկայական արևի էներգիան հավաքի և դառնա արևի հզոր էլեկտրոկայան։ Նու սկսեցի աշխատել այդ ուղղությամբ վերջի տարիները, և իրոք ստացվեց թղթի վրա հլվոր շատ լավ պրոյեկտ, և 92 թվին ես ստացա առաջի պատենտը Ռուսաստանի, պատենտ, հետո մի քանի ուրիշներ, այդ թվում Հայաստանի և միջազգային պատենտներ, և սկսեցի կառուցել այդպիսի կայան 94-95 թվին, սկսեցի կառուցել առաջի օրինակը, որը համեմատաբար փոքր պետք է լինի, որտև նոր միտքը լավ բանան, բանաձևերը լավ բան են, բայց մինչև միլիոններ ծախսես, մի հզոր բան սարքես, պետք է մի հատ սկզբից փոքրես, սարքես, էքսպերիմենտալ փորձես նոր, ոնց որ մեծ անտենայի համար ես 5 մետրանոցն էի սկզբից սարքել։ Հիմա, ուրեմն ասենք 1-5 մեգավատ հզորության փոխարեն, ես առաջինը սկսեցի սարքել 350 կիլովատ հզորությամբ, որը էլի այնքան քիչ չէ, և այդ կառույցը կառուցվեց մոտավորապես 70%-ով, բայց եղան պատճառներ, որ ընդհատվեց ֆինանսավորման հարցերով, ես ինքս հրաժարվեցի այդ մարդկանցից, ովքեր ֆինանսավորում էին, և կանգնացրի շինարարությունը, և դժբախտաբար պրակտիկորեն մինչև այսօր դեռ կանգնացա շինարարությունը, որովհետև չկա նոր ինվեստոր, ֆինանսավորող սա։ Ну պետք է ասեմ, որ ինվեստորներ կան, ցանկացողներ, հիմա այդ պրոյեկտը էլի ունի համաշխարհային համբավ, բոլորը գիտեն դրա մասին, գալիս են անգամ Ամերիկայի արևի ինստիտուտներից, որ ծանոթանան, և այլն,
բայց նոր բան ալ լրիվ աշխարում տենց բան չկա, շատ լավն է։ Եվ հիմնական դրանց գալու նպատակը ոչ թե օգնել, այլ հակառակ մի բանով օգտվել, իմանալ մի մանրուք թեկուս, որ այդ նոր տեխնոլոգիան, նոր նոուխաու, նոր բան ալ լրիվ, և շատերն են ամբողջ աշխարից, ես ստանում եմ հիմա օրեկան էլեկտրոնային փոստով ստանում եմ շատ նամակներ, որ բոլորը հետաքրքրվում են, խնդրում են մանրամասնություններ հաղորդել եւ այլն, բայց դրանք շատերը շպիոն են, այսինքն ուզում են մի նոր ինֆորմացիա քաղեն նոր տիպի այսպես բանի համար, բանը նրանում է, որ դա շատ ակտուալ է, որտեվ մարդկությանը սպասում է մեծ կրիզիս էներգետիկ, վերջանալու են նավթի, գազի, մի քիչ ածուխի պաշարները երկրագունդի վրա, և մնում է արևը, այն մնացածները քամի մամի, նրանք լուրջ բան չեն, իսկ հզոր էներգետիկա, էներգետիկ ցանցերը սնելու համար կարող են միայն հզոր արևի կայանները, բայց այդ հզոր արևի կայանները, որ կառուցվել են արդեն շատ, և Կալիֆորնիայում, և ուրիշ տեղեր, նրանք հին սկզբունքով են սարքված, էլի հաջող չի, էլի էֆեկտիվ չեն, և այլն, իսկ սա լրիվ նոր բան է, շատ ավելի էֆեկտիվ եղածներից, հիմա շատերը առաջարկում են դրսից անգամ ֆինանսավորել այս հրավարտելը, որովհետև սա մի նոր գիտատեխնիկական նորություն է, որ իր հետևից բերում է հսկայական բիզնես, գլոբալ մասշտաբով։ Այս աշխատելուց հետո, եթե մենք դնենք, ասենք Երևանում մի 10 գործարան ու կառուցենք սերիական դրանք և վաճառենք, աշխարհում կա մեծ շուկա, բոլորը ուզում են արևի հզոր կայաններ, ապա դա այնքան օգուտ է բերելու, սա կարող է ամբողջ Հայաստանը պահի։ Դրա համար ես մերժում եմ բոլոր տարիներով արդեն դրսից ինվեստորների, որոնք իհարկե ուզում են, որ հա, այս սրա ավարտելու համար ասենք միլիոն դոլար է պետք, բայց դա էներգետիկայի մեջ կոպեկներ է, դա գումար չի, ասում են դա հեջ, մենք տալիս ենք, ուզում ես 3 անգամ ավել տան, առաջարկող կա 500 միլիոն են ինձ անձամբ տալիս, որ ես գնամ ուրիշ երկրում կառուցեմ, իհարկե ես ուղարկեցի մի քիչ հեռու հետենց դրան, հետ առաջարկողին, բայց բան նրանում է, որ դրանք ովոր փողը տալու է, նրանք ուզում են, որ այդ սերիական արտադրությունը և մեծ օգուտները դրվի իրանց երկրում, իսկ ես ուզում եմ, որ Հայաստանում դրվի, և գա Հայաստանի բյուջեի օգուտ, պետությունը ես տարի մի քիչ գումար տվել շարունակելու համար, մենք սկսել ենք արդեն որոշ աշխատանքներ, բայց դա շատ քիչ է, այնպես որ եթե լինի մի այնպիսի ինվեստոր, որ ես ուզում եմ նախ հայ լինի, և լինի ասենք հավականի ազնիվ մարդ լինի, չվերանասա խապեպայության, որը բիզնեսի արմատներից մեկն է այդ խապեպայությունը, ես տենց բանը չեմ սիրում, և կարողանանք ես շուտ ավարտել ասենք մոտ մի տարվա ընթացքում, այնպես որ դա նորից մի նոր բան է, որը Հայաստանի գիտությունը, տեխնիկան ժամանակակից, տեխնոլոգիան դրեց աշխարհի առաջագույն շարքերում, առաջ ընկնելով զարգացած երկրներից, և դա այդ կողմը, այդ հոգեբանական կողմը շատ կարևոր է այս բոլորի, որովհետև դա բերում այն բանի, որ ամբողջ աշխարհում սկսում են նայել Հայաստանին արդեն ուրիշ աչքով,
vor ստեղծվում են բաներ, որոնք իրանք չունեն, հզոր երկրները չունեն, բայց այստեղ ծալում են, ծակում են եւ արվում են։ Դա երևում է այնպես բաներից, օրինակ միջազգային մեծ կոնֆերանսը, չէ, հրավիրում են, ես զեկուցում եմ, այդտեղ այդպիսի գեներալնի ասամբլեաներ կան եւ այլն տարբեր գիտական ընկեր միությունների, որոնք այդ գեներալնի ասամբլեաների մեծ կոնֆերանսների համաշխարհային ժամանակը շատ սյուղ է եւ ամեն զեկուցողին տալիս են 12 րոպե, չգիտեմ ինչ, շատ խիստ, ուրեմն, բայց ինձ տալիս են 20 րոպե ավել, այն էլ ոչ թե առանձին սեկցիային զեկուցումների, այլ պլենար նիստի ժամանակ եւ ծրագրերում այդ դրանց, որ ես ունեմ իհարկե, այնտեղ տպվում է, ուրեմն, հերոնի Հայաստան, հետո գալիս է այսինչ Ամերիկա, այսինչ Անգլիա, այսինչ Ճապոնիա, ՖՌԳ, Գերմանիա եւ այլն։ Հենց որ ես գտնում եմ, որ այս կողմը գործի ունի նույնպես շատ մեծ նշանակություն մեր ժողովրդի համար, մեր պետության համար, մեր ապագայի համար։ Եվ մենք պետք է այնպեսի այդպես գործեր անենք, որ աշխարհը սթափվի եւ մեր աղավաղված պատմությունից անցնի, հասկանա պատմական իրականությունը հայերի մասին, որոնք եղել են հսկա պետություն, որոնք եղել են զորեղ, բայց ոչ ագրեսիվ պետություն, ընդհակառակ կրթել են մյուս բոլորներին, իրանց լեզուն են տվել, սովորացրել են ամեն ինչ։